Տիր մեդիան ներկայացնում է։ Նախ շատ շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը, եկաք, ես շատ ուրախ եմ ձեզ տեսնել։ Այսօր պատրաստել եմ ձեզ համար մի փոքրիկ ծրագիր, որտեղ կլինեն հին եւ նոր երգեր, որտեղ կլինեն նաեւ այլ հեղինակային երգիչների երգեր հայերեն թարգմանությամբ, իմ թարգմանությամբ, եւ կլսենք նաեւ Հուսո Առագաստ 2025 հեղինակային երգի փառատոնի դափնեկիրներից Աննա Ծատուրյանի կատարումները։ Դուք արդեն տեսել եք, որ ձեր սեղաններին կան թղթեր տեքստով։ Վերջում, համերգի վերջում ես կխնդրեմ, որ վառեն դահլիճի լույսերը եւ մենք միասին կերգենք այդ երգը։ Ուզում եմ երգել մի երգ, որը համերաշխության մասին է։ Համերաշխությունը իհարկե չի նշանակում, որ բոլորս պիտի մտնենք նույն կուսակցությունը եւ կարմիր դրոշներով դուրս գանք փողոց։ Համերաշխությունը սկսվում է շնորհակալություն կներես խնդրեմ բառերը ասելուց, համերաշխությունը սկսվում է երեկոյան բարձր երաժշտություն չմիացնելուց, համերաշխությունը սկսվում է հերթ կանգնել սովորելուց, համերաշխությունը սկսվում է դիմացինի մասին հոգ տանելուց։ Միայն այդպես կարելի է կառուցել լավ հասարակություն, հայամետ հասարակություն, հասարակություն, որը հաղթելու է, ինչի կարիքը մենք այսօր շատ ունենք։ Այս տանիքի համար արի ու բեր ձեռքեր, մեր տանիքի համար պետք են տարբեր ձեռքեր, պետք են ձեռքեր ամուր, պետք են ձեռքեր կրակ, պետք են ձեռքեր տխուր, պետք են ձեռքեր բարակ, կոտրած ձեռքեր են պետք, գիժ երկահանի, կորած ձեռքեր են պետք, թափառականի։ Մեկ էլ մանկան ձեռքեր, նամակի պես թեթև, որը գրված չդեռ, բայց ուղարկված արդեն, նաև ունենք կարիք, սև վարդագույն սպիտակ, դեղին չալպտուրիկ, մենք ձեռքերի շիտակ, միայն մի բեր պետք չի, ծոցի մեջ կարպահած, կամ հետևում մեջքի, մատնող մատներ խաչած, թող տանիքից ծորան, ջրհորդանով հոսեն, նախանձ ու թշնամանք, դեպի անտակ փոսեր, որպես ամուր սյուներ, մեր տանիքին այսօր, ձեռքեր են պետք տարբեր, ձեռքերն են պետք բոլոր, ձեռքեր են պետք տարբեր, ձեռքերն են պետք հենց մեր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ երգը, որ ուզում եմ ձեզ ներկայացնել, ունի հետաքրքիր պատմություն։ Դա մի փոքրիկ տնակի մասին է, որը գտնվում էր այնտեղ, որտեղ այսօր սփռվում է Հյուսիսային պողոտան։ Այնտեղ կար Լալայանց փողոց, եւ այդ փողոցում կար փոքրիկ տնակ, փոքրիկ այգով,
Ձեր թթենիով, որտեղ բնակվում էր մեր ընկեր Էդուարդ Զորիկյանը իր ընտանիքով։ Եվ այդ տնակի առանձնահատկությունը նրանում էր, որ Երևանում, երբ որ մի մարդ ուզում էր գնար A կետից B կետը, այդ ճանապարհը միշտ անցնում էր Էդուարդ Զորիկյանից տնով։ Դե պատկերացրեք խեղճ հասմիկի վիճակը։ Եվ ուրեմն մի անգամ հիմա պատմում եմ երկրորդ պատմությունը եւ վերջում այդ երկու պատմությունը իրար հետ կապեմ, կհասկանաք ինչու։ Իմ վաղեմի ընկեր Համլետ Չոբանյանի հետ որոշել ենք ծխելը թարգել։ Դա մի 30-35 տարի առաջ էր, 30 տարի առաջ էր։ Ամուր, պինդ, անսասան խոսք ենք տվել, որ ով որ ծխեց, պիտի շորերով նետվի Կարապի լիճը։ Հա։ Եվ երևի հերթական դժբախտ սիրո պատմությունից դրդված ես ծխեցի։ Համլետը գալիս է մեր տուն, տեսնում է Արեգը նստած, կես շիշ արաղ դատարկած, ասում եմ համ, ծխել եմ, դե որ ծխել եմ, պետք է գնանք Կարապի լիճ եւ նետվենք ջուրը։ Համլետը ասեց եկեք, արի ես էլ նետվեմ որպես ընկերակցության, այսպես ասած, նշան։ Մենք լուսանկարչական ապարատ գտանք, գնացինք Կարապի լիճ։ Ասեմ, որ նոյեմբերի վերջն էր։ Երկու խփնված գալիս են Կարապի լիճ, տեսնում են մի մարդ խելոք նստած թերթ է կարդում լճի ափին։ Խնդրեցինք մեզ լուսանկարի, սիրով համաձայնվեց։ Հիմա պատկերացրեք այս մարդու վիճակը, որ տեսնում այս երկու խփնվածները գնում են դեպի Կարապի լիճ ու շարունակում են գնալ։ Գնում են, կանգնեցինք մեջտեղը, մի սիգարետ կպցրեցինք, այդ լուսանկարը կա մինչև հիմա, նկարվեցինք, դուրս եկանք, ջուրը մեր վրայից չռում է, այս մարդը ասեց, ես ձեզ պիտի բերման ենթարկեմ։ Իրեն այդտեղ նշանակել էին, որ հետևեր կարապներին, Վանոյի կարապներն էին։ Հետո Համլետին ասեց, բայց ես ձեզ ճանաչում եմ, դուք կարծեմ դերասան եք։ Եվ դա երևի իմ կյանքում առաջի դեպքն էր, երբ որ ծանոթի միջոցով մեզ բաց թողեցին, ասեց գնացեք։ Հիմա մենք այս երկու ցանցառներս ոտից գլուխ թրջված ինչ որ բան պիտի անենք մեր թաց շորերի հետ։ Գնացինք ուր։ Բնականաբար Էդուարդ Զորիկյանից տունը, երբ որ պատկերացրեք խեղճ հասմիկի վիճակը, որ դուռը բացեց, տեսավ այս երկու ախմախները ոտից գլուխ չռ, որպես մեծ քույր ինքը մեզ Էդուարդի շորերը տվեց, այն ժամանակ ես շատ ավելի նիհար էի եւ Էդուարդի շորերը համապատասխանեցին եւ այսպիսի մի երգ այդ տան մասին, որը չնայած որ այլևս չկա, բայց կա, որովհետեւ դա տուն չէր, դա մի հոգեվիճակ էր, որը շարունակում է ապրել այն մարդկանց սրտերում, ովքեր այդ տնով անցել են։ Այս հին տնակը գորած կղզի խենթով կյանում ձեր թթենի փոքրիկ այս բակը ընկերներիս են պատկանում ու ես գալիս եմ երբ գիշերը երբ որ մթնում է իմ հոգում նրանք վառում տեղին մոմերը ու գավաթներ կարմիր լցնում այստեղ եղել են զրույցներ խոսքեր անշտապ ու կիսաձայն այստեղ խանվել են կենացներ բայց պաթոսից զուրկ ձևական այստեղ խոսում են կիթառները
հին վերքերին նոր բալասան թեթև ջռում փայտյա դռները որ նավաբեկ սրտեր ներս գան խառնաշփոթ ժամանակները մեզ հետահա սեղան նստած ժամացույցները ու սրտերը այստեղ ճշտվում են դեմ դիմաց այստեղ մարտեր են ավարտվել կապույտ ծխում գլանակի այստեղ աշխարհ է արարվել բայց փոքրիչ ավելի բարի նեղ փողոցում այս հին տնակը կորած կղզի խենթ քաղաքում ձեր թթենին փոքրիկ այս բակը ընկերներիս են պատկանում Շնորհակալություն, շնորհակալ եմ։ Քաղաքից գնանք Սարեր։ Տեսելի ամպել է մեր մասի սարին դոշերին իջնում է ձյուն վայ մթան միջին կորած եմ ճամփորդին որ վերադառնում է տուն խուրջինով հոգսերը մաշել են ուսերը սանտեր գիշերը ուր է դեռ հասցնելու ցավում է հին վերքը առավոտված եկը քարքարոտ ճամփեքը երբ է երբ լուսացնելու Հեյելի ամպել է մեր մասի սարին դոշերին իջնում է ձյուն սիրտս կարոտել է անգին իմ յարին որ սպասում էին գալուն անհամբեր սպասում է գիշեր զոր նայում են ճամփին որ ձյունը տես ծածկում է ճեպճերմակ ու թողնում է շուղը չգործած այլուղը ու բարձին գլուխը նա դնում է մենակ ախ էլի ամպել է մեր մասի սարին դոշերին իջնում է ձյուն վայ մթում կորած են ճամփորդին որի ոչ մի մարդ էլ չի սպասում Շնորհակալություն Մի հատ անեկդոտ պատմեմ, անեկդոտի ժամն է։ Ուրեմն ռեստորան է, ռեստորանում տարեց զույգ է նստած, շատ տարեց, ահավոր տարեց։ Եվ պապիկը անընդհատ ինչ-որ սենց փաղաքշական, քնքուշ, սիրո խոսքեր է ասում տատիկին։
Անուշս, սիրունս, պուպուշս, ձկնիկս, մկնիկս, չգիտեմ, սենց ծաղիկս։ Մատուցողը չի դիմանում, ասում է, գիտեք, ես վաղուց եմ այստեղ աշխատում, ես ուղղակի ցնցված եմ, շատ հուզված եմ, թե ինչպես եք դուք դիմում այսքան տարի հետո, ինչպես եք դուք դիմում տիկնոջը։ Պապիկը ասում է, տղա ջան, էլ արիստ է։ Սենց իջնում է։ Ախր անունը մոռացել եմ։ Իմ յարը, իմ նարը եկել է, մեռնեմ են բուրյան շուքին, իմ տունը գարունով լցրել է, սանարը վաշունքին, յարիս նամանը չկա, ինչ եք բլշել, ինձել ոչ ոքման չգա, յոթ օր յոթ գիշեր, իմ դոստը ամբոստը եկել է, որ սարից աստված գիտի, թունդ գինին սեղանին դրել է, աշխարհքս դզենք պիտի, մենք պիտի մի լավ կոնցենք, հանց բարի գժեր, հեյ, ժամպատարակը կորցնենք, յոթ օր յոթ գիշեր, են գողը չուզողը եկել է, մթան մեջ կուզիկ մուզիկ, կացինը ծոցումը պահել է, մեր ծառը կտրել կուզի, կացինը կկոտրվի, կշլեշկեր ղշեր, ծառը ամուր կկանգնի, յոթ կյանք յոթ գիշեր, իմ որդին հայորդին եկել է, մեջ կնոխի ուսերել են, ուրակը ու բահը բերել է, որ մեր այգուն տեր լինենք, էլ ոչ թե արցում թափենք, այլ կրտին կարդար, մեր այգին կանաչ պահենք, յոթ պորտ յոթ աշխարհ։ Այդպես էլ պետք է։ Այո։ Ճակճկել են թրերի շավերը, պատյանում նետերն են նոսրացել, կոտրվել են վիգմեր վահանները, լոք եղբորս ուսն է մնացել, ձեզ են ողջունում վերջին ծառերը, որ փրկում էին անապատից, լուր ժպտում են ձեզ վերջին ծռերը, հրկեզ ամրոցի կանգուն պատից, մեր պատը բարձր, մեր կամքը կարծր, արյունը թանձր, դեռ չի սառել, մեր հողը սար է, սերժնան էլ կբար է, անուն
հայը դեռ չի սպառվել իմ եղբոր աչքերը լայն բացված են դեմքն անշարժ հայացքը չդարթող նա պիտի տեսներ մեր լուսաբացը գարնան բողբոջի նման պայթող Արջևում ժայթքում է կարճ գիշերը Կունքում ցնցվում սյունները տան Երկինքն են հսկում արթուն գժերը Որ քնում սյուներ նոր մեծանան Մեր պատը բարձր Մեր կամքը կարծր Արյունը թանձր չի սառելու Մեր հողը Սերնաներ կբայը Անունը հայը չի սպառվելու Անունը հայը չի սպառվելու Շնորհակալ եմ։ Հիշում եք, չէ, առաջ կային ուսանողական հանրակացարաններ տղաների եւ աղջիկների համար։ Ասում են, որ ոչ մի ալպինիստական ինստրուկտոր այնքան ալպինիստ չի պատրաստել, որքան աղջիկների հանրակացարանի պահակ ազգուշ տոտին։ Ով կարող է բացատրել ինչու հանկարծ մարդիկ օրերից մի օր թողնում են տունը Ով կարող է թարգմանել խոսքերը այն երգի որ նրանց համար երգում է ձյունը Իմ ջերմակ սարերը քեզ իրենց գիրկը կառնեն Իմ ջերմակ խոսքերը դեռ չասված կհասկացվեն Իսկ եթե հոգնեն ոտքերդ դու հանկարծ չհանձնվես Քո անցած ճանապարհները վերևից դու կտեսնես Իսկ այնտեղ կարծես թե քար ու մարդ դառնում են մի ու կապերն արդեն պարաններով չեն Եվ ամեն արդարացի քամին կբաժանի Հույսը քեզ հավատնել ընկերոջդ Ու ջերմակ սարերը քեզ իրենց գիրկը կառնեն Ու ջերմակ խոսքերը դեռ չասված կհասկացվեն Իսկ եթե հոգնեն ոտքերդ դու հանկարծ չհանձնվես Քո անցած ճանապարհները վերևից դու կտեսնես Մենք ինքներս երբ գալիս է պահը բաժանման Լեռներում թողնում ենք մեր սրտերը Մեր լեռներն անպարտելի են թշնամու համար Բայց հիշում են մեր ոտնահետքերը Ու ջերմակ սարերը քեզ իրենց գիրկը կառնեն Ու ջերմակ խոսքերը դեռ չասված կհասկացվեն Իսկ եթե հոգնեն ոտքերդ
դու հանկարծ չհանձնվես քո անցած ճանապարհները վերևից դու կտեսնես Շնորհակալություն Երկար խոսքը բազգիտ կոտրած վիրակապ չի դառնա Սուտ ընկերը մարդից կորած իրական չի դառնա Հրափողը ճակտիտ դրած հաշտություն Օտարը տարը պատիտ գրած պատմություն Սպիտակ դրոշնալ նոտած խաղաղություն չեն դառնա Հրափողը ճակտիտ դրած հաշտություն Օտարը տարը պատիտ գրած պատմություն Սպիտակ դրոշնալ նոտած խաղաղություն չեն դառնա Ախ լինել ոչ մի թույն ու ոչ մի խայծ չգնար Հայի հույսը նորից ընկած որոգայթ Փուլ չգար Գոնե հիմա հայը հային ձերք պարզեր Խելքի և ուսուսի և իձերզեն Թշնամուն մեր երկրի մասին երազել Թույլ չտար Գոնե հիմա հայը հային ձերք պարզեր Խելքի և ուսուսի և իձերզեն Թշնամուն մեր երկրի մասին երազել Թույլ չտար Արի եղբայր թողնենք վեճ ու գշտություն Ձեռքդ տուր, բաց ձեռքդ տուր Որ էլ ոչ ոք չխլի մեր տեղուտում Չարյունի բաց վերքդ զուր Որ էլ ջլատել մեզ չկարողանան Վաղվա օրը մեր որդվոց չգողանան Անցյալի մոխիրը դառնահող գալնան Ձեռքդ տուր Որ էլ ջլատել մեզ չկարողանան Վաղվա օրը մեր որդվոց չգողանան Անցյալի մոխիրը դառնահող գալնան Ձեռքդ տուր իմ եղբայր ձեռքդ տուր Շնորհակալություն Ուզում եմ երգել իմ խոստովանությունը այս քաղաքին եւ այս քաղաքի բնակիչներին, որովհետեւ քաղաքը քար չի, քաղաքը մարդիկ են Առաջին անգամ ես այթակեցի Քո ձմեռվա հույլ սառույցի վրա Առաջին անգամ ես ցամաքեցի Քո օգոստոսյան ուսերի վրա Առաջին անգամ ես պապանձվեցի Գիշերում փայլող լույսերի առջև
Առաջին անգամ երգ նկարեցի պատուհաններիդ գրելով անձրև Ես մի հետիոտն եմ քաղաքում Ուրիշներից չեմ տարբերվում Բայց ես հիմա լավ հասկանում եմ Որ առանց քեզ չեմ դիմանում Բայց ես հիմա լավ հասկանում եմ Առանց քեզ չեմ կարողանում Առաջին անգամ ես քեզ լքեցի Երբ ծիծաղացիր կատակից անկիրդ Դու կարծես ոչինչ չնկատեցիր Ես կարծես ոչինչ չզգացի անսիրտ Առաջին անգամ երբ մենք հաշտվեցինք Չկային շամպայն ոչ էլ փունջը վարդեր Բայց դու ներեցիր ես նվիրեցի Քեզ իմ ճամպրուկից անձրևոտ երեքեր Ես մի հետիոտն եմ քաղաքում Ուրիշներից չեմ տարբերվում Բայց ես հիմա լավ հասկանում եմ Որ առանց քեզ չեմ դիմանում Բայց ես հիմա լավ հասկանում եմ Առանց քեզ չեմ կարողանում Եվ ահա կանգնած շոկ արևակեզ Կեսօրին հալվող արձանի նման Դու գրկել ես ինձ, ես փարվել եմ քեզ Սեր իմ առաջին, իմ հին Երևան, իմ Երևան Իմ Երևան Եվ ես հիմա լավ հասկանում եմ Որ առանց քեզ չեմ դիմանում Եվ ես հիմա լավ հասկանում եմ Առանց քեզ չեմ կարողանում Ես քեզ հիմա խոստովանում եմ Առանց քեզ չեմ կարողանում Դուրի արի մարալես իջիր մեր սեք լռան կրծքին Ուր վաղուց արդեն սպասում են քեզ բյուր եղբայրները իմ անգին Պակ դուրին եղբոր կոտրած ձեռքին Թողն անորեն շոյի մանկան գլուխ Այս մեկին էլ պակ տուրաչ կունքին Տեսնի լույս կանուխ Այս մյուսի էլ սիրտն է նվազող Իսկ դու նրան նոր հույս շնչիր Այն ինչ լոք բիրդուժը չի կարող Կխիզախվի սիրով անցիր Ամոքիր դու կամքը այն մեկի Թող որ պոքի գետնից քար ծանր ծունկ Պակտուր թող որ ուղղվի կարգին Դաշույնած թիկունք Մեկն էլ դուր այն հորը խոցավեր Մեկն էլ որդունիր կորուսյալ Մեկն էլ դուր թող իրարու հնվեն հայերի պինդ ու սեր դարձյալ ու վերջում
եթե դեռ հասցնես մեկն էլ բաժին հանիր անտեսվերքից դե արի իչիրի մարալես մեր լեռան կրծքի Շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Հիմա ժամն է եկել, որ ես այս տեղը զիջեմ Ծատուրյան Աննային, ինչպես ասեցի, Ծատուրյան Աննային բացահայտեցինք այս ամառ հեղինակային երգի փառատոնի ժամանակ, նրա կատարումները շատ դուր եկան եւ հանդիսատեսին, եւ ժյուրիի անդամներին, եւ ավագ սերնդի երգահանները, երգիչ-երգահանները շատ բարձր գնահատեցին, խնդրում եմ ծափողջույններով ողջունել Աննային։ Բարև ձեզ, բարի երեկո բոլորին։ Այսօր ինձ բախտ ավիճակվել Արեգի համերգի ընթացքում ձեզ մեկ երկու երգ նվիրելու, ինչի համար անչափ ուրախ եմ ու շատ շնորհակալ եմ Արեգին։ Մինչ երգերին անցնելը Արեգ ջան, ուզում եմ այս օրվա կապակցությամբ քեզ հենց շնորհավորել ու քեզ անսպառ էներգիա մաղթել ստեղծագործական կյանքում։ Արեգի ձայնը բուժիչ ձայն է, ինձ թվում է կհամաձայնեք, բոլորս այդ երգերի արվեստի կարիքը ունենք։ Եկեք մի հատ բուրըն ծափերով Արեգին ողջունենք։ Շատ շնորհակալ եմ, որ այս հնարավորությունը տվել ես ինձ։ Այսօրվա համար երկու երգ եմ պատրաստել։ Նախ ներկայանամ երկու բառով իմ մասին պատմեմ։ Աննա Ծատուրյանն եմ, Արմատներով Վանաձորից եմ։ Մոտ 8 տարի է ինչ Երևանում եմ ապրում։ Երաժշտությունը միշտ մեծ դեր է ունեցել կյանքումս, երգում եմ, նվագում եմ դաշնամուր, գիտար ու հատկապես սիրում եմ հին, մի քիչ կորած, մի քիչ չլսված երգեր գտնել ու իմ ձևով կատարել։ Այդտեղ ազատությունը բավականին մեծ է, կարողանում եմ իմ տարբերակը ազատ ներկայացնել։ Այսօրվա երգերը, որ նախատեսել եմ, առաջին երգը կոչվում է «Ուր ես դու», հեղինակը Մհեր Բեկչյանն է, կրկին Վանաձորցի։ Ես միշտ մտածել եմ, որ ես իմ մամայի երգն է, ես բավականին ուշ եմ իմացել, որ Մհեր Բեկչյանն է հեղինակը, որովհետև փոքր տարիքում, երբ որ լույսերը կտրում էին, ինչը շատ հաճախ է լինում, մամաս մոմերը վառում էր, գիթառը վերցնում էր ու իր ուսանող տարիների երգերն էր երգում, որոնցից մեկն էլ հենց սա էր։ Շատ երկար չխոսեմ։ Ուր ես դու։ Գիշեր է հոգնած մի փողոցով, ես քայլում եմ անվերջ ու հիշում ու աստղերը հեռվից շշնջում են ասես մի հեքիաթ հեռավոր օրերից ու աստղերը հեռվից շշնջում են ասես մի հեքիաթ հեռավոր օրերից ուր ես դու ուր ես դու հայտնվիր այս խավար գիշերով ես այնպես եմ ուզում փայփայել հայացքը քո հայտնվիր դու լուսնի շողերով ես այնպես եմ ուզում փայփայել հայացքը քո հայտնվիր
արդյոք ձայնը իմ հուսահատ բեր ինձ կյանք բեր ինձ ես բեր ինձ հույս դու հիշում ես արդյոք ձայնը իմ հուսահատ բեր ինձ կյանք բեր ինձ ես բեր ինձ հույս բեր ինձ կյանք բեր ինձ ես բեր ինձ հույս Շատ շնորհակալ եմ Հաջորդ երգը, որ երգելու եմ, կոչվում է «Որտեղ ես»։ Խոսքերի հեղինակը Մերի Անդրեասյանն է, երաժշտության հեղինակը Անուշ Արշակյանն է, Ինգա Անուշ հայտնի դուետի Անուշը։ Այս երգը ես մոտ 10-11 տարի առաջ եմ առաջին անգամ լսել։ Մի անգամից սրտիս ա կպել, շատ սիրել եմ ու տարիներ շարունակ իմ ներսի ունեցած կարոտները մինչև վերջին խազը ապրելու երգն ա եղել։ Այդպես տարիներ շարունակ լսեցի ու նույնիսկ չեմ հիշում երբ եմ առաջին անգամ գիտարով երգել, որովհետև օրիգինալ տարբերակը ընդհանրապես գիտարով չէի ու բավականին տարբերվում է։ Այս տարի առիթ ունեցա այս երգով հանդես գալու Հուսո Արագաստ փառատոնին, լավագույն տասնյակի մեջ մտա ու բավականին լավ կարծիքներ եմ լսել այս երգի վերաբերյալ, հույս ունեմ դուք ևս կհավանեք։ Որտեղ ես Լուսնի շողն արծաթե վարսերովիր Գրկել է հոգիս շոյում Մտքերիս խառնված թելերում Անվերջ մի ձայն է դողում Խենդ կամին քաղաքում մոլորվել է Ձայնը սուր է տանում չգիտեմ Որտեղ ես Որտեղ ես Երկնքին փարվեմ ու անձրև դառնամ որ դեմքի դիպչեմ անհետանամ թող աստղերն ուզեն ինձ ուղի հուսել Տունը քո գտնեմ Որտեղ ես Որտեղ ես Խենդ կամին քաղաքում մոլորվել է Ձայնը սուր է տանում չգիտեմ Որտեղ ես Որտեղ ես Ամպերիս տվերներն ափերովիմ Սահում են մեղմիկ ու կորչում Կարոտից հյուսված երազներս Երկնքին եմ թողնում Հավերժում սալանում է կարոտնի Ես երկում անդադար Որոնում եմ որտեղ ես Որտեղ ես Երկնքին փարվեմ ու անձրև դառնամ որ դեմքի դիպչեմ անհետանամ թող աստղերն ուզեն ինձ ուղի հուսել տունը քո գտնեմ Որտեղ ես Որտեղ ես
մեջ վարեմ տունը քո գտնեմ Որտեղ ես Որտեղ ես Որտեղ ես Որտեղ ես Աննա Ծատուրյան Ես համոզված եմ, որ մենք այս անուն ազգանունը դեռ կլսենք Ներկայացնեմ ձեզ մի քանի թարգմանություն Այնպես է ստացվել, որ ժամանակ եմ ունեցել ուսումնասիրել ֆրանսերեն և իսպաներեն լեզուները Դպրոցում ռուսերենն էլ և ուզում եմ ներկայացնել ձեզ հիմա 3 երգ, որոնք գրվել են ֆրանսերեն, իսպաներեն և ռուսերեն իրենց բնօրինակում և որ ես թարգմանեցի հայերեն առաջին երգը արգենտինցի ծագումով հնդկացի հեղինակ կատարողին է պատկանում, որի անունն էր Atahualpa Yupanqui Atahualpa Yupanqui դա կեղծանուն է, ես իր իսկական անունը արդեն մոռացել եմ Դա հնդկացիական կեղծանուն է Atahualpan արդեն վաղուց մահացել է, ցավոք բայց թողել է հրաշալի ստեղծագործություններ, հիրավի բանաստեղծություններ և նա կարելի է ասել, որ իսկապես երգող պոետ է Atahualpa Yupanqui-ն ստեղծագործել է այն ժամանակ, երբ որ Արգենտինայում դիկտատուրա էր և լինելով շատ ըմբոստ երիտասարդ, իր ամբողջ այդ բողոքը և ըմբոստությունը ներդրել է երգերի մեջ, անգամ լիրիկական երգերի մեջ, ինչի համար օրերից մի օր նրան բանտարկել են, բանտում կոտրել են ձեռքը, որպեսզի այլևս չնվագի, և նա միշտ կատակում էր ասելով Նրանք իմ ձեռքը կոտրեցին, որ ես էլ չնվագեմ, բայց չգիտեին, որ ես ձախլիկ եմ։ Կարծես թե դա ինչ-որ բան է փոխում։ Porque no engraso los ejes, me llaman abandonado. Porque no engraso los ejes, me llaman abandonado. Si a mí me gusta que suenen, pa' que los quiero engrasado. Si a mí me gusta que suenen, pa' que los quiero engrasado. Իմ հին սայլյան իվները ճռռում են ու ձեզ խանգարում Իմ հին սայլյան իվները ճռռում են ու ձեզ խանգարում Դրանց սիրում եմ երգելը Դուք ինձ թափթփված անվանում Դրանց սիրում եմ երգելը Դուք ինձ թափթփված համարում Es demasiado aburrido seguir y seguir la huella Es demasiado aburrido seguir y seguir la huella Demasiado largo el camino sin nada que me entretenga. Demasiado largo el camino sin nada que me entretenga. Ինձ լռություն
հարկավոր չէ։ Ես բան չունեմ հիշելու, ինձ լռություն հարկավոր չէ, ոչ ոք չունեմ կարոտելու։ Իմ հին սայլի անիվները այդպես էլ ես չեմ յուղելու, իմ հին սայլի անիվները այդպես էլ ես չեմ յուղելու։ Los ejes de mi carreta nunca los voy a engrasar. Muchas gracias, señores y señoras. Շնորհակալություն։ Հաջորդ երգը Բելգիայից է։ Ես չգիտեմ, դուք տեղյակ եք թե չէ, բայց բելգիացիները Եվրոպայում դիտվում են մոտավորապես նույնպես ինչպես չուկչաները այստեղ։ Այսինքն, օրինակ ֆրանսիացիներն ու հոլանդացիները բելգիացիների վրա անեկդոտ են պատմում։ Բելգիացիները տակ չեն մնում ու եւ անեկդոտներ են պատմում ֆրանսիացիների մասին։ Բելգիական երևի ֆրանսիական անեկդոտ բելգիացի որսորդների մասին, երկու որսորդ զրուցում են, մեկը մյուսին ասում է, լսի, այդ դելտապլանը շատ վտանգավոր թռչուն է, այն օրը 5 անգամ կրակեցի, մինչև որսը ձեռից բաց թողեց։ Երգը Ժակ Բրելի երգն է, կատակ երգ է, երիտասարդների մասին, որոնք կոկոները տակ ձեռ են առնում բուրժուաներին եւ հետո մեծանում են, դառնում են այդ նույն բուրժուաները, ում իրենք ձեռ էին առնում ժամանակին։ Հա, ասեմ, որ թարգմանել եմ երևանյան ֆոլկլորով, դուք դա կզգաք։ Le cœur bien au chaud, les yeux dans la bière, chez la grosse Adrienne de Montalon. Avec l'ami Jojo et avec l'ami Pierre, on allait boire à nos 20 ans. Jojo se prenait pour Voltaire et Pierre pour Casanova. Et moi qui étais le plus fier, je me prenais pour moi. Et quand vers minuit passaient les notaires qui sortaient de l'hôtel des Trois Faisans, on leur montrait notre cul et nos bonnes manières en leur chantant. Les bourgeois, c'est comme les cochons, plus ça devient vieux, plus ça devient bête. Les bourgeois, c'est comme les cochons, plus ça devient vieux, plus ça devient... Կոկոներս տակ, աչքներս շշին, կազիրոքում ռիպսիկիքով, Ռուբի հետ փիլիսոփածակ ու խփնված գրիշի ջահելությունն էինք խմում երեքով, Ռուբոն Վոլտերին էր կապքում, գրիշն էլ Կազանովային, իսկ ես ինձ իմ երազած թղուտերն էի դնում, այսինքն իմ, ու երբ կես գիշերին վերին արտիցորեն, էլի տաներ ռեստորանից, ելնում էին նայելով մեզ կամահրորեն, երկում էինք, հեյ, խոզեր փող կապավոր, ինչքան ծերանում խելքներդ գցում եք, այ խոզեր փող կապավոր, ինչքան ծերանում եք, այնքան խույվորում։ Le cœur au repos, les yeux bien sur terre, au bar de l'hôtel des Trois Faisans, avec maître Jojo et avec maître Pierre, entre notaires on passe le temps. Jojo parle de Voltaire et Pierre de Casanova. Et moi qui suis resté le plus fier, je parle toujours de moi. Et c'est en sortant vers minuit, monsieur le commissaire, que tous les soirs de chez la Montalon, de jeunes pencules montrent leur derrière en nous chantant. Les bourgeois, c'est comme les cochons. Plus ça devient vieux, plus ça devient bête, disent-ils, monsieur le commissaire. Les bourgeois, c'est comme les cochons. Plus ça devient vieux, plus ça devient... Խոզեր փող կապավոր, ինչքան ծերանում խելքներդ գցում եք, այ խոզեր փող կապավոր, ինչքան ծերանում եք, այնքան խույվորում։
les bourgeois, c'est comme les cochons, plus ça devient vieux, plus ça devient bête. Hey, José, pour capavor, ich kann zera, nur me kein kann. Hoi baro. Հիշում եք, չէ՞, այդ բառը թեթև ձեռքով վերականգնվեց։ Հա։ Վիսոցկի, ճիշտն ու սուտը։ Ճիշտը մաքուր, սիրունիկ շորերով պտտվում էր, կյանքից հոգնած թշվառ հրեշտակների համար, սուտը խարդախ նրան հյուրեր կանչելու ասում էր, ուշ է մնա ինձ մոտ դրսում խավար է համակ, ճիշտը լսեց, չգիտեր ոչ տանտերն անառակ է, ու գիշերեց ստի մոտ քնի մեջ ժպտալով, սուտը արթուն իր վրա քաշեց փափուկ վերմակը, ոտքից գլուխ իր հյուրին վավաշոտ չափելով, ձեռքը գցեց ու վերցրեց սիրունիկ շրջազգեստը, ու ժամացույցն անձնագիր ու դրամ գողացավ, երբ ճիշտը քնած է խաբելը նրան ինչքան հեշտ է, սուտը թքեց հայհոյեց և արագ հեռացավ, առավոտյան երբ զարթնեց ճիշտը շատ զարմացել էր, երբ նկատեց թե ինչ-որ միամիտ խելագար, ցեխ էր կրել հատուկ և իր վրա շպրտել էր, ճիշտը մաքուր ու անբիծ կեղտոտելու համար, երբ կարկոտում են ճիշտը ժպտում էր միայն նա, սուտ է դա սուտն է հենց նա է շորերս տարել, երկու հրեշտակ սկսեցին կատարել հրամանը, բերմանն են ենթարկել ու խախտում այդ արձանագրել, ճիշտը մաքուր բացատրում էր լալիս ու երթվում էր, հետո թափառում միայնակ անառողջ ու թշվառ, սուտը խլել էր նրա սպիտակ ձին ու շրջում էր, նրա աչքի դեմ ինքն իրենից գոհ ու հպարտ, և այս կյանքում դեռ երբեմն ոմանք գտնվում են, որ ճառերով կեղծ խաբվում են ու բոցավառվում, ճիշտը իբրև թե մի օր անպայման հաղթելու է, եթե վարվի ճիշտ այնպես, ինչպես սուտն է վարվում, ու երբ լցնում ես փոփանքի 50-50 գրամը, հաճախ չգիտես էլ որտեղ կարթնանաս այս կյանքում, կարող են վերջին քո շապիկը հանել բարեկամս, մեկ էլ տեսար քո տաբատը այն սուտն է հագնում, մեկ էլ տեսար ժամացույցը քո սուտն է լարում, մեկ էլ տեսար քո նժույգը հենց սուտն է վարում, շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, ուզում եմ խոսել մի բարդ թեմայից, որից շատ է խոսվում, ես գիտեմ մենք բոլորս հոգնել ենք քաղաքական թեմաներից և համերգ ենք գալիս, որպեսզի մի քիչ ցրվենք, որովհետև այդ ամենը ամեն օր տարբեր էկրաններից, տարբեր խոսափողներից լցվում է մեր ականջները, սակայն կուզեի ասել մի բան, որը ասում էի դեռ, ինչպես ասում են, Սերժի վախտով, և ոչ մի պատճառ չկա, որ ես դրա մասին չխոսեմ Նիկոլի թվին։ Ցավոք սրտի, ոչ մի պատճառ չկա։ Խոսքը այնպիսի ամոթալի
իր երևույթի մասին է, ինչպես մի երկրում քաղաքական բանտարկյալներ ունենալը։ Ուզում եմ երգել մի երգ, որը գրված է ուզում եմ սկզբից մի բան հիշել։ Ուզում եմ հիշել, որ իշխանափոխությունից առաջ մի համերգի ընթացքում, որը շատ ավելի մեծ էր, քան թե այս համերգը, իմ ընկերներից, գոլեգաներից մեկը կոչ արեց բորձորի կտորը պոկել եւ տալ իշխանավորների գլխին։ Դուք կարծում եք որևէ մեկը նրան անհանգստացրեց այդ խոսքերի համար։ Ոչ։ Այսօր մարդիկ վախենում են արտահայտվել, այսօր մարդիկ վախենում են լայքել ինչ-որ ստատուսներ։ Ուզում եմ երգել մի երգ, որը գրված է գրող, երգիծաբան, քաղաքական բանտարկյալ Լեռ Կամսարի բանտիս օրագիրը գործից ոգեշնչված։ Այդ գործից վերցրել եմ կերպարները, մեկնաբանությունը արդեն իմն է։ Սերգո բիձայի խոշոր աչքերից խոշոր կաթիլներ են ընկնում, Սերգո բիձայի 10 տարի են տվել, բայց 5 տարվա կյանք է մնում, Ձերերը ասում են նման են մանկան ու չեն ամաչում լացելուց, Իսկ ինչ ասեմ ես, որ դեռ ժամանակ ունեմ արտասուք զսպելու, Ձերերը ասում են նման են մանկան ու չեն ամաչում լացելուց, Իսկ ինչ ասեմ ես, որ դեռ ժամանակ ունեմ արտասուք զսպելու, Օհան հապերի Ճամփան մինչև խուց, մի բուռ զրկանք մի կում կարոտ, Ձմեռ թե ամառ մաշված վերարկու, որին կարկատած էր ամոթ, Օհան ապերի հայացք անթարդ, ինձնից կարծես հույս է մուրում, Բայց որտեղից տամ, երբ հույսս ահա կողքի մահիճին է ապրում, Օհան ապերի հայացք անթարդ, ինձնից միջև մի կարծես հույս է մուրում, Բայց որտեղից տամ, երբ հույսս ահա կողքի մահիճին է ապրում, Երբ մարդը մարդուն նետում է վանդակ, նայում ճաղերի արանքից, Արդեն չգիտես, թե ով է արդար, Թե ով է ազատ նրանցից, Թե ով է դեպի աստղեր բարձրանում, Դաջված թռչունի թևերով, Թե ով է հրլու հողին շղթայվում, Կաշվ է պալպլում վզնոցով, Թե ով է դեպի աստղեր բարձրանում, Դաջված թռչունի թևերով, Թե ով է հրլու հողին շղթայվում, Կաշվ է պալպլում դնչկալով, Աչից ալիք, ձախից ալիք, էլ չգիտեմ գլխիս գալիք, Աչից քարեր, ձախից քարեր, որին տամին գլուխ անտեր,
ունենք չունենք մինավ ունենք դեմ հանդիման ով կյանում ենք չասեց ոչ ոք մեզ նախորոք ինչ կամիներ կանանողոք մեր ձեռքի զարկ մեր հույս միակ ձգենք հրենք քաշենք թիակ ունենք չունենք իրար ունենք դեմ հանդիման կամինում ենք Սպաղցայգին իմ սրանգին ճամփա անցել ենք ահագին արև կգա պարքև կգա ծանր սրտին թեթև կգա ունենք չունենք երազ ունենք դեմ հանդիման մեծ կյանքն ունենք Շնորհակալ եմ Երբ որ գլուխդ բարձրացնես եղբայրների տնկած համրես հենված կոտրած քո նիզակին Երբ որ վերքերդ լիզելով դու նշմարես ծխի միջով բծերը արևածագի կհասկանաս ուժեղ չնա ով վերջին զարգը հասցրեց այլ նա ով որ թեկուզ ընկավ կամ խարխափեց ու սայթաքեց սակայն նորից ոտքի կանգնեց Երբ կորստի բեռաններ քո կթող դողան ծանքները քո կյանքի փոշոտ կրկեսներում ու երբ դեմքին բանտապանի ճարպոտ ծիծաղը կսառի երբ որ դու չես հայցի ներում կհասկանաս ուժեղ չնա ով երկնքից աստղեր պոկեց այլ նա ով անդունդի վրա թեքված աչքերը չփակեց ու միջև վերջ առաջ քայլեց ու երբ երկիրդ ձայնազուրկ նժույքի պես շնչակտուր նայի ուղիղ քո աչքերին ու ցնծացող ճիչերն անդեմ այդ լռության տակ ճզմվեն լպիրշ խրախճանքի պահին կհասկանաս
ուժեղ չենա, ով վիթխարի ծառը կտրեց, այլ նա ով անապատը սարդ իրապերի միջից ջրեց, ազատության ծիլաճը ցրեց, ու կքայլես ինձնից առաջ, ու կհասնես ինձնից հեռու, ու կքայլես ինձնից առաջ։ Շնորհակալություն։ Եկել է հերթական անեկդոտի ժամը։ Ուրեմն երկու բարդ հեղինակ կատարողներ մոտենում են պաստառին, համերգային պաստառին, որտեղ գրված են անուն ազգանունները բոլոր մասնակիցների համերգի, կարդում են, մեկը սենց չէ, ասում է, ազգանունս չկա, փաստորեն մոռացել են։ Մյուսը կարդում ասում է, ազգանունս չկա, փաստորեն դեռ հիշում են։ Դա մարդկանց հատուկ տեսակ է, երբ մթնում է և անձրև նշել, դաղում կքված մեջքերը, տուն շտապող անցորդների, որտեղից որտեղ բուսնում են, դատարկվող փողոցներում մեր, թափառում ծածուկ նայում են ներս մեր պատուհաններից։ Բարդ մարդիկ են այդ բարդերը, ես գիտեմ մի քանիսին, մերկացած իրենց նյարդերը, ձիգ լարած կիթառներին, չարասցը բարի աստվածը, որ խաչեք նրանց հայացքը, աշխարհի ցավով լցված է, նույն պահին կվարակվեք, իսկ հետո այդ տառապանքը, կես թախից կիսահեգնանքը, սերը խիղճը ափսոսանքը, որոնումն ու երկմտանքը, պորտկումները ու բաղձանքը, դուք ինչպես կբարձրացնեք, պինդ մարդիկ են այդ բարդերը, ես գիտեմ մի քանիսին, ծանրացած իրենց խաչերը, խոր մեխածապի միջին, ու երբեմն պատահում է կապտացուխ պանդոկներում մեր, ծանրաքայլ գալիս թառում են, գինով ցած են ձևանում, որ հանկարծ ոչ ոք լսում եք, չտեսնի այն խոր ցասումը, որ վաղուց արդեն ապրում է իրենց կարծր բիբերում է, խեղճ մարդիկ են այդ բարդերը, հանդիպել եմ ես մեկին, դատարկում էր բաժակները, տաքացնում մրսած հոգին, բայց հանկարծ գալիս է պահը ու մտնում է առաստաղը, դահլիճում հանգչում է ջահը, փոխարեն վառվում մոմեր և այդ բարդ անաստվածները տես հանում են կիթառները, մտրակում մերականջները, լուսավոր փչում ստեր կախարդներ են այդ բարդերը, որ ստիպում են հավատալ, թե նույնիսկ սերիկանները դեռ գիտեն ազնվանալ, թե օրյոտ արդարությանը ժամադրենք եթե կարգին, նա կգա այդ հանդիպմանը այս անգամ ժամանակին, կբարձի կոտրած թևերը, կսեղմի չորցած կրծքին, և ամեն ինչ ձախողվել էր, հունի մեջ կընկնի, կրքին,
Շնորհակալություն եւ պիտի հունի մեջ ընկնի, ուրիշ ճար չկա։ Գիշերը պիտի անցնի։ Բոլոր գիշերներ անցնում են։ Մեր հարմերն էլ է անցնում, մոտենում ենք ավարտին, դեռ ավարտված չի, բայց մոտենում ենք ավարտին, վերջում ուզում եմ երգել մի երգ, որ այդպես էլ կոչվում է գիշերը կանցնի։ Գիշերը կանցնի, բոլոր գիշերներն էլ անցնում են, հալչում վաղորդյան, աղոտ լույսի մեջ սառնաշունչ, ընկեր դիմացիր, այս ճամփի կեսը դեռ առջևում է, պիտի դեռ քայլենք մենք դեպի մեր սարերն անտրտունջ։ Սարերը հեռվից կանչում կարոտում ու հիշում են, երգերը մեր հին, ձայները խելառ ու ջահել, այնտեղ արձագանքը բարբար պապիտ ճանաչում է, բոլոր կածաններն են նրա քայլերին չափ տվել։ Ընկեր դիմացիր, ճամփեքը արդեն սպիտակում են, որքան էլ բեռներ լինեն ծանրացած քո ուսին, գլխիդ վերևում նորից խռովվում կուտակվում են, վաղվա անցնելիք ու անզոր քարաթափ ու հուսին, դեպեր կացընկեր արդեն բարձրացան քամիները, ստի քամիներ, որ փշրվելու են կամքիդ, արդեն մտան մեջ, ինչ-որ մեկի ցածր ձեռքերը, սրել են տաշույնը, որ կոտրվելու է կրծքիդ։ Ընկեր դիմացիր, մեր կյանքն էլ երկար մի արշավ է, այս դյունը սպիտակ, քեզ չի դառնալու անկողին, բարձրում աղբյուրները դեռ կհագեցնեն քո ծարավը, ու դու կժպտաս տեսնելով հետևից եկողին։ Շնորհակալություն, շնորհակալ եմ այս երեկոյի համար, շնորհակալ եմ ձեր խոսքերի համար, ես կխնդրեմ, եթե հնարավոր է միացնել դահլիճի լույսերը, ուրեմն, ուշադրություն այդ թղթերը, որ դրված են ձեր առաջ, դա այն երգն է, որը մենք հիմա բոլորով միասին կերգենք, ամեն տան վերջի 3 տողը կրկնվում է 2 անգամ, առաջարկում եմ, որ երկրորդ կրկնությունը երգենք միասին։ Այս երկիրը քեզ նման է, դու հարցրու ինչով, եւ արի ինձ հետ միայն արի, թույլ տուր ցույց տալ շոգն ու ստվերը, քո անձայն ոտնահետքերը, այս փոքրիկ երկրի ճամփաներին, միասին, թույլ տուր ցույց տալ շոգն ու ստվերը, քո անձայն ոտնահետքերը, այս փոքրիկ երկրի ճամփաներին, այս սարերը քեզ նման են, կեցվածքով հպարտ, ու կարծես թե սառը անկոտրում, բայց եթե կանչում տանում են,
բայց եթե մի պահ ժպտում են, հավիտյան չկա էլ ազատում, բայց եթե կանչում տանում են, բայց եթե մի պահ ժպտում են, հավիտյան չկա էլ ազատում, այս լճերը քո աչքերն են պարզ ու անհատակ, ուր վաղուց իմ սիրտն է լող տալիս, բյուրեղյա մեր արուները չթափված այն արցունքներն են, որոնք էլ վառվում են շուրթերից, բյուրեղյա մեր արուները չթափված այն արցունքներն են, որոնք էլ վառվում են շուրթերից, քո ձեռքերն աղավնիներ են, որ թռչում են վեր, դիպչելով դեմքին այս քաղաքին, որ կարծես վանում քշում է, փոշմանում նորից կանչում է, ու դառնում գարուն ափսոսանքից, որ կարծես վանում քշում է, փոշմանում նորից կանչում է, ու դառնում գարուն ափսոսանքից, ու քանի դեռ պտտվում են բյուր աղավնիներ, կամարում կապույտ այս երկնքի, այս երկինքը անսահման է, այս երկիրը ձեզ նման է, մենք երբեք այն չենք տա ոչ ոքի, այս երկինքը անսահման է, այս երկիրը ձեզ նման է, մենք երբեք այն չենք տա ոչ ոքի, հեյ մեր երկինքը անսահման է, մեր երազը ձեզ նման է, մենք երբեք այն չենք տա ոչ ոքի։ Շնորհակալություն հարազատներ, շատ շնորհակալություն։ Ես այստեղ տաքանում էի, չգիտեմ դուք ինչպես, բայց ես այստեղ ձեզնով տաքանում էի։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալություն, կհանդիպենք։ Բաժանորդագրվեք Դիր մեդիայի ալիքին։